պիկապը տանեմ գցեմ մեջը։ Չեն եկե, պիկապով չկա։ Հա, էլի մի հատ կցույց տաս։ Մտել եմ գոլի մեջ։ Եթե տենց Միակ քաղաքում շրջող սուպերհերոսն է, որ ձրի է նկարվում։ Նույնիսկ այդ հարցում բոլորին դեմ կուսակցությունը ժողովրդի կողքին է։ Խնդրում եմ Սպայդերմենի ջեբը ոչ մեկ 1000 դրամ չդնի։ Ինչ են անում այս շենքի ներսում մեծամասնությունը, ինչ են անում խորհրդարանում մեծամասնությունը, բայց դա կանի բառից բուն իմաստով, որպեսզի տեսնեք ու դուք ձևը սովորեք։ Ամենակարևորը, մեր մուգ տշելու ընթացքում ոչ մի դրամ հարկ չի կորելու, ոչ մեկ, մանավանդ Սպայդերմենը պարգևավճար չի ստանալու։ Այսինքն մեր մուգ տշելը ձեր գրպանին վնաս չէ։ Մենք միակ քաղաքական ուժն ենք, որ մուգ տշելու ենք ոչ ձեր հաշվին։ Մնում է դուք դա տեսնեք ու գիտակցեք։ Ինչ անում ենք ձեր համար ենք անում, ժողովուրդ ջան։ Բոլորին դեմ եմ կուսակցություն, քվեաթերթիկ համար 2։ Միակը, որ պատրաստ է մուգ տշելու գաղտնիքով կիսվել իր հայրենակիցների հետ։ Սիրելի կառավարության ներկայացուցիչներ, դուք մի նայեք, դուք նրա ձևը գիտեք։ Քվեաթերթիկ համար 2, 2 դնեք բոլոր քաղաքական ուժերին, տան դրանց իրական գնահատական հուսադրություն, համար 2, մուգը տշվում է։ Կարող եք հարձակվել ու քաջալերել Սպայդերմենին։ Մոտավոր այսպես են տշում մյուս քաղաքական գործիչները, բայց նրանց ոչ մեկ չի կրկնում ու փաթաթվում։ Համար 2։ Հիմա դուք կարող եք զգալ ձեզ սկսել քաղաքական գործիչ։ Եթե մեկը լինի, որ գլխով խփի, խոստանում եմ նրան ընդունել մեծ կուսակցություններից որևէ մեկը։ Ամեն օր։ Դու կարող ես արդեն փոխնախարարով մի բան զբաղեցնել։ Շնորհավորում եմ քեզ։ Երեխաներ, մուգը մեղ կա։ Հովսեփը։ Հովսեփ, ինչ պաշտոն էիք անելու։ Մուգ տշես գո։ Եթե երկրորդ անգամ էլ տշեք, կարող ենք քննարկել։ Ամաչելու ենք անում, մայրիկ ջան։ Չեմ կարող, հիմա չեմ։ Կարող եք բան եք ընծի, բայց չեմ կարող։ Այո, այո, ենք անում, մայրիկ ջան։ Տեսեք, մեր մուգ տշելուն խանգարում է, մինչդեռ մյուս քաղաքական ուժերի մուգ տշելուն ոչ մեկ չէր խանգարում երբևիցե։ Եթե մենք չկարողանանք շարունակել մուգ տշել, մուգը կտանք, նրանք կտշեն։ Ես խանգարում է ակցիային։ Այո! Մենք մուգ ենք տշում, մոտակա կես ժամը մուշ ենք տշելու, կարագ տանեք։ Չենք կարող էստեղ։ Մուգ տշելու տեղը սա է, ուրիշ տեղ մուգ չեն տշում։ Մուգ տշում են կամ էստեղ, կամ բան, խորհրդարանում, ուրիշ տեղ մուգ չեն տշում։ Մենք այնտեղ չենք կարա սենց նույն ձև լավ տշենք։ Ինտերվյու գրելու համար Արամն ա, ես մուգ տշելու թևի պատասխանատուն եմ, էլի։ Սիրելի Արամ, հա? Գոլ! Արամ, խնդրում եմ, բացատրես մարդկանց, թե մենք ինչ ենք անում, լավ։ Ես կվարեմ։ Սիրելի լրագրողներ, Արամը ավելի լուրջ կբացատրի մեր արածը, որովհետև մեր արածը ամենալուրջ ակցիան է, որ կարող է տեղի ունենալ ողջ քաղաքական այս պրոցեսի ընթացքում։ Սիրելի հայրենակիցներ, մեր մուգ տշելու ակցիան այնքան վախենալու է, որ կառավարությունից ասում են՝ մի տվեք մեր փեշակը մեզնից։ Մուգ պետք է մենակ դրան տշեն։ Երբ քաղաքացին ցանկանում է մուգ տշել, քաղաքացուն արգելում են դա։ Եվ լրագրողներին, որ մենք հանգիստ շարունակենք մեր ակցիան։ Այո։ Ուրա։ Այո։ Հիմա ով է տշում։ Արի։ Հա, դու ես, դու ես, դու ես։ Կներես, իրա հերթ։ Ժողովուրդ, հենց գոլ է մտնում, լավ ծափ ենք տալի, որտեղ մարդը մուգը տշեց։ Անկասկած։ Այո, հաջորդը։ Արի, թխեմ, ուր ես։ Արի։ Ո՞վ է հաջորդը։ Դու ես, արի։ Դու 3 անգամ տշել ես հերթով, էլի, ապրել։ Ուշադիր, դու ֆուտբոլից լավ ես, որ խփես սիո արա։ Լավ, լավ։ Ապրի, հաջորդը ո՞վ է։ Ընկերներ, մուկը ո՞վ ա ուզում հաջորդը։ Ո՞վ։ Հա, ինքը։ Շատ։ Գոլ։ Ուշադրություն, որ ձեր բավականին դիմումներից հետո Սպայդերմենը այսօր շորտիկով է։ Հաջորդը։ Մուկ տշող։ Արի։ Տշող կա։ Համեցու։ Արա, հետ, հետ, հետ։ Գոլ։ Բրավո։ Դուք կարող եք քաղաքականությունում նույնպես լուրջ հաջողություններ ունենալ, ինչպես մենք, շատ Հաջորդ տշողը։ Հալալա։ Արկա, դուք էլ եք ուզում, ես զգում եմ։ Եկեք։ Դժվար, հա, դու ես, հա։ Տշում է։ Այո, այո, դուք ճիշտ եք։ Դուք ճիշտ եք։ Ներողություն, որ մենք իրականությունը ցույց ենք տալիս ձեզ։ Պարան, Սպայդերմենին էլ եք տանում։ Ով տանում է կառավարությունում, որ մուկ տշել, վերջ։ Թողեք, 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 Սպայդերմենին, ինչպես տեսնում եք, չենք թողում մուկ տշի։ Սպայդերմեն, մուկը չտաս, թող տենենք ոնց է տշելու։ Ընտրություններից հետո մենք բոլոր ուժերին տրամադրելու ենք վերջնագիր, որ բոլորին մուկ տշում ա ընտրություններից առաջ, իսկ դրանից հետո գործ անելու։ Մնացածը այդ շարունակաբար իրականացնելու է։ Մեր գործը լինելու է։ Մենք ունենք կարևոր 100-օրյա ծրագիր, որի մեջ մտնելու է 3 օրենսդրական փոփոխություն ու դրանից հետո արտահերթ ընտրություններ, որպեսզի քաղաքացիները 100 օր հետո հնարավորություն ունենան գալու մասնակցելու ընտրությունների, որտեղ ուժերը ոչ միայն ջուր են ծեծում, ցեխ են շպրտում, մուկ են տշում, այլ նաև նորմալ քաղաքական բանավեճերի են մասնակցում, գաղափարական պրոցեսների մեջ են լինում։ Էս ա մեր Հանրությունը ձեզ լուրջ է վերաբերում։ Մենք ամենալուրջ քաղաքական ուժն ենք։ Որևէ ուժ նման ձևով կամք չի դրսևորել կառավարության շենքի առաջ անել այն, ինչ որ կառավարության ներսում անում են տարիներ շարունակ։ Մինչև հիմա պայքարը եղել է արևմուտք թե Ռուսաստան, նախկին ներկայի միջև, ու այդ զզված քաղաքացիները չեն գնացել ընտրության։ Հիմա ուզում եմ դիմել այդ քաղաքացիներին, դուք արդեն կարող եք գալ, որովհետև էլ երկու ուժերի նկատմամբ բևեռացման հարց չէ դրված։ Կա նաև ձեր համար քվեաթերթը։ Դիմում եմ նաև այն փոքր ուժերին, որոնք այդ ուժերի ընտրողներին, ովքեր որ ունեն իրանց սիրած ուժերին, գնացել են ընտրելու ու այդ ուժերը չեն անցել, իրանք հիասթափվել են։ Այդ մարդկանց ասում եմ, հաստատ դուք պետք է գաք ու ընտրեք մեզ, համար 2-ին։ Ինչի՞, որովհետև այն փոփոխությունները, որ մենք ենք բերելու, ձեզ հնարավորություն է ընձեռվելու ընդամենը 100 օր հետո գնաք և ընտրեք ձեր սիրած ուժերին։ Դրա համար պետք է առաջին հերթին ընտրեք բոլորին դեմ եմ-ին, քվեաթերթիկ համար 2-ին, իսկ 100 օր հետո ընտրեք այն ուժին, որին սիրում եք։ Բոլորին դեմ եմ-ը այդ ժամանակ չի լինի։ Մենք մարզեր այցելում ենք, թե մինչև Այս թեմատիկայի մեջ, հա, դե, մենք թե մինչև քարոզարշավի սկսելը, թե դրանից հետո մենք մարզեր պարբերաբար այցելում ենք, այս շաբաթ էլ ենք այցելելու, մյուս շաբաթ էլ ենք այցելելու։ Օպա։ Այո։ Տշեք, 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 տշեք։ Մուկը տշեք։ Մուկը տշեք։ Ապա ստեղ մի ծեյեք, ապա այդտեղ խելական գործողություն։ Քաշի ավելցուկ ունեցողները, խաղում են Օդային, օդային մուկ տշեք։ Քաղաքացիներին խաղացնենք, էլի։ Ժողովուրդ, տշեք էս մուկը։ Տշի, տշի, մուկ տշի։ Օ, Նայ, նայ։ հնար։ Դա քաղաքական ակցիա է։ Քաղաքական ակցիայով մինչև 100 հոգի մարդ է։ Քաղաքական ակցիա է։ Պիտի համերգ անենք դրա համար։ Մինչև 100 հոգի, այստեղ մինչև 100 հոգի է։ Խաղաղ իրականացվել։ Խաղաղ է, բանի դեր բաններ, բանի դեր դուք չեք ասի, Պաշտպանությունն եք արել։ Քաղաքացիների Սպայդերմեն, մենք հավատում ենք քո զորությանը եւ խնդրում ենք կարգի բերել այս քաղաքական հասարակական կարգը պահեք, խնդրում եմ, Սպայդերմեն։ Բաց թողեք մեր մկներին, բաց թողեք մեր դարպասները, խնդրում եմ։ Իսկ հիմա շարունակվում է մուկ տշելու փառահեղ ակցիան, բոլորիդ հրավիրում ենք մասնակիցը լինելու դարակազմիկ այս գործողություններին։ Այո, Օգնում ենք Նիկոլին, օգնում ենք Էրդողանին ու Ալիևին, որովհետև խանգարում ենք դասական քաղաքականությամբ, լուրջ քաղաքականությամբ զբաղվողներին իրականացնելու քաղաքականություն։ Մեր հանրությանը միակ ուժը, որ ցույց է տալու ինչ են անում քաղաքական գործիչները, լինելու է համար 2 բոլորին դեմ եմ կուսակցությունը։ Խնդրում եմ հետևեք եւ ձեր աչքերը կբացվեն։ Խնդրում եմ մեր ներկայացուցիչներից մեկը արագ գնա այդ գոլերը ուղի, որ հայրենակիցները կարողանան մուկ տշեն։ Ով կա։ Աննա ջան, կանես, մեր Աննան կուղի գոլերը։ Բայց դու մուկ չտշես, խոսք եմ տվել։ Ստիպում են շարունակեմ, չէ ուզում ես։ Չէ, չեմ տշելու, ձեզ չեմ խաբելու։ Խնդրում եմ, այդ ժամանակ կհետևեք, ձեր խնդալն էլ ա գալու հաստատ, մեկ-մեկ մեր խնդալն էլ ա գալի։ Հա։ Ասեք հա, էլի։ Ֆիքսեցիք, որ ոստիկանը ասել է հա։ Ես ֆիքսել եմ այսքանը, հա։ Հավաքվում ենք, էլի, հավաք։ Գնանք հովին, էլի։ Մինիմում պետք է տեր ելնենք մեր թեկնածուին, բայց ես կարծում եմ լավ է, արել է, այո։ Մերը ջոգիր չէ, մերը սոլիդարնոսն է այս պահին, մեկը իր եթերը, պետք է ազգը 100,000 հոգի նայելու։ Բայց սա քաղաքական մեսիջները ինչ ա։ Սպասումներն ա շատ, հուզմունքն ա շատ, էլ չենք դիմանում։ Ըստ իմ գրած վարկածի։